Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր տեսակապենք հաստատել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ողջունում ցեզի եւ մեր հայրենակիցներին։ Պարոն Աբրահամյան, այսօր ուզում եմ միասին շատ կարևորագույն թեմա վերլուծենք։ Դա իհարկե կրկին վերաբերում է եւ Արևմտյան Հայաստանին, եւ նրա մի մասը կազմող Արցախին։ Արցախում, Շուշիի օկուպացված քաղաքում, որը որ 2020 թվականից հետո օկուպացվեց Ադրբեջանի կողմից, անցկացվեց միջազգային կոնֆերանս, որին իրենց մասնակցությունը չեղարկեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի դեսպանները։ Սա ինչ է ասում։ Արդյոք սա արդեն նրանց երկիրների եւ կառավարությունների որոշումն է, որպեսզի դեսպանները չգնան այնտեղ։ Այո, իրականության պետք է հաշվի առնենք, որ Արևմտյան Հայաստանը եւ Շուշի ժողովուրդը գտնվին Թադին մեջ Ադրբեջանի դեմ։ Թադը, ինչպես որ անսյանական ներկայացնեցի, մարդուն իրավունքներու դատարանի միջոցով է եւ արդեն բողոքը ընդունված է, կնշանակե, որ Թադը գտնվի ընտասկի մեջ, աշխատանքի մեջ, եւ անշուշտ մենք պիտի շարունակենք բողոքները խրգել Եվրոտադարանում, որպեսի մարդուն իրավունքներու, որպեսի ցույց տանք, որ հայությունը եւ մանավանդ Արևմտյան Հայաստանը պիտի շարունակի իր պայքարը իրավանական դաշտում։ Ինչու կշարունակենք, որովհետեւ դերյակեք, եւ մենք չենք տակտվում, եւ կհայտարարենք, որ Արցախը կգտնվի Արևմտյան Հայաստանի պատասխանատվության տակ տարածքային իրավական դեսանգին։ Եվ մենք գրնանք աբացուցել մեր ասածը, եւ ունենք այդ բոլոր իմքերը աբացուցելու համար, որ Արցախը Արևմտյան Հայաստանի մաս կդառնա։ Բայց խնդիր չի գա, մենք պիտի այդպես շարունակենք։ Հիմա դու կարելի մակասկնակ, որ Ադրբեջանը գործե ինչ որ չափով, ինչ բոլոր իր անցակորձությունները, որ կատարվել է, ասենք մինչև այսօրս, գործե անցակորձությունները փակել կամ դիվանագիտական դեսանգյունեն, կամ Ոյևը պայմանագիր մկնքելով Հայաստանի անդրադեդության իշխանության հետ։ Պետք է այստեղ ճիշտ իմանանք, որ մենք դեմ ենք եւ մենք համացան չենք այդ ընդհանուր process-ը, եւ ադոր համար մի քանի անգամ դիմեցինք եւ նորեն հալ գտիմեն պաշտոնավես Հայաստանի անդրադեդության իշխանությունը այսօր, որ չեր տան այդ իրավանական դաշտի վրա, ընդունելով եւ զիջելով Արցախը, ընդունելով, որ Արցախը ոյևի բաժարով եւ իմքներ չի կան իրականությանը, բացի Սովետ միության ոյևի քարտեզը, որ իրականության դուք ալ գիտեք հիմա, որ այդ քարտեզները ոյևի մեր պետականության բաժանմունքից հետո ստեղծեցին այդ քարտեզները, մեր ճանաչված պետության։ Այդ առավոտ մենք չենք նարընտունել, եւ մենք ըսինք եւ նորեն գսենք, պետք է իմանանք, որ մենք միջև որ պատերազմը սկսի, մենք մի քանի անգամ դիմեցինք Հայաստանի անդրադեդության վարչապետ Անտիման համար, որպես իրեն բացատրեք, որ նույնիսկ ոյևի ցեվով ներկայացնենք ծրագիրները մեր անվտանգության ուշեղացնելու համար, ինչպես որ մենք դադարեցինք առաջին պատերազմին։ Պարոն Աբրահամյան, այ ինչ ընդհանրություն եք գտնում նրա մեջ, որ դուք դիմեցիք Եվրադատարան Շուշեցիների խնդրանքով եւ այդ գործը ընդունվեց, որից հետո Ադրբեջանը Շուշեցիների քաղաքում, Շուշիում անցկացնում է այդ կոնֆերանսը։ Արդյոք ընդհանրություններ կան։ Անշուշտ եւ դուք այլ արդեն գրնակ եք ստացել ձեր գոմեն, որ այդպես աշխատանքներ կկատարվին Ադրբեջանի գոմեն, որպեսի փակվի ոյևի չափով դատական process-ը։
Հիմա բացված Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգներում դիրքորոշումը իբրտե դիվանագիտական կոնֆերանսին հետ կապված մենք շահորում ենք դիրքորոշումը Ֆրանսիայի։ Մենք գրգռվում ենք հասկանալ, որ տնտեսական իմաստով տարբեր առավելությունները կպաշտպանեն իրենց հարցերը լուծելու համար, բայց դուք այլ հիմա կտեսնաք, որ դե յուրե ընդ դե ֆակտո տարբեր առաբերություններ կան տնտեսական կամ տեխնոլոգիաների հետ կապված եւ այլն, բայց դե յուրե իրավանական տեսանկյունեն կտեսնանք, որ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիա այսօր շատ լուրջ դիրքորոշումներ ունին եւ հայտարարեցին, որ չեն մասնակցելու եւ հրաժարվեցին հրավերքը, որպեսզի Շուշիում այդպես իրենց մասնակցությունը ունենան ատամաժողովի հետ կապված։ Այդ Պարոն Աբրահամյան, դիվանագիտական, մեկ վարկան, դիվանագիտական ատամաժողովը մեզի համար շատ կարևոր է։ Մենք ոչ մենակ կշողավորենք Միացյալ Նահանգները և Ֆրանսիա, Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Մենք գուզենք հիշեցնել, որ Ֆրանսիա և Միացյալ Նահանգները ճանաչեցին Արևմտյան Հայաստանի պետականությունը, և մենք ամեն ինչով պատրաստ ենք դիվանագիտական և քաղաքական ձևով շարունակել մեր հարաբերությունները Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների հետ, որպեսզի անընկալ իմանան, որ հայությունը, մանավանդ Արևմտյան Հայաստանի հայության մասին, որովհետև լավ գիտեք, որ մենք չենք մնալ խոսել ամբողջ հայության խոսքով, բայց մենք կխոսենք մեր քաղաքացիներու խոսքերու իմաստ վրա, մենք կհայտարարենք, որ պատրաստ ենք ուժեղացնել մեր հարաբերությունները այդ երկու պետությունների հետ։ Ոչ միայն այդ երկու պետությունների հետ, բայց այդ երկու պետությունների հետ, որպեսզի անշուշտ նորեն և նորեն մեր նպատակը Արցախը պահպանելու համար է։ Ոչ միայն Արցախը Արևմտյան Հայաստանն իր իրավունքներն պահպանելու համար է, բայց մենք կշարունակենք մեր պայքարը։ Հիմա եթե հայությունը կամ հայության մեջ քաղաքական ուժեր կան, որ հրաժարվեցին Արցախից, կամ որ հրաժարվեցին Արևմտյան Հայաստանից, որ հրաժարվեցին Կիլիկիայից, որ մինչև 100 տարվան մեջ չկրցան ոևէ քայլ մը, բացի իբրտե ցեղասպանության ճանաչման աշխատանքները, բայց վնաս, ինչպես որ Եվրոպարլամանտը նշվել է, վնաս Արմենիան Հայաստանի իրավունքներ, հայության իրավունքներում, անշուշտ սա գրնան կսել, որ քաղաքական ուժերն են, որ այդպես անտես եկան, բայց մենձ ամաստություն, հայությունը հայ ժողովրդի մասին է խոսքը։ Պատրաստ են անունք, և կտեսնանք ամեն դեղ, պատրաստ ենք անունք նորեն պաշտպանել Արևմտյան Հայաստանը, Կիլիկիան պաշտպանել, Արցախնալ պաշտպանել և վաղնույսօր Սյունիքնալ պաշտպանել, որովհետև կա լավ գիտեք, որ նույնիսկ Սյունիքի վրա տարբեր ձրակիրներ կան, որը ոևէ չափով ձրակիրները ընդունված են այսօր Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից։ Մալավանդ Արցախի, Նախիջևանի ոևէ կապը հաստատելու անցնելով Սյունիքի վրա։ Այդուհանդերձ աշվի առնել, որ նույնիսկ եթե քաղաքական ուժեր կան, որ դեմ են Հայաստանի ամբողջականության պահպանման համար, մեր ժողովուրդը եւ ընդհանուր հայությունը դեմ չի։ Ընդհանուր հայությունը ինքը ինչ կուզե, որ Հայաստանի անհրաժեշտությունը, ինչպես որ ճանաչվեց ավազային 20-ը, իր ամբողջականությունով լա։ Ադե, որ կուզեի, եւ այդուհանդերձ մեծ պատիվ ունենք, որ Ֆրանսիա և Միացյալ Նահանգները դիտում գայինեցին։
Պարոն Աբրահամյան, չնայած նրան, որ ինչպես դուք եք ձևակերպում, թիկունք կանգնեցին Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, դրանից հետո չուշացավ նաեւ Ադրբեջանի դիվանագիտական պատասխանը, որ Մինսկի խումբը այլևս ոչ մի անելիք չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, դրա մեջ վերցնելով նաեւ Արցախը։ Սրան ինչ կասեք։ Չէ, ես առաջին գզարմանամ, որ ներգաղացնում եք Ադրբեջանի ոյևէ որոշումը կամ թիրքորոշումը, ես բայց ներկայացնում եմ, որպեսզի դուք բացատրեք, թե դա ինչ այդպես ասած ենթատեքստ ունի։ Բարեր կան եւ նկարներ կան, որ մենք իրավունք չունենք օգտագործելու։ Ասենք երբ կխոսին, երբ կհայտարարեք, որ Ադրբեջանի ամբողջականության ներառյալ դա ես չեմ հայտարարում, դա ցիտում եմ դիվանագետի խոսքը ընդամենը։ Հա, բայց թուրք դիվանագիտական խոսք է ներկայացնում։ Իմի ինքը թողաբացուցի, թողաբացուցեք ժուրնալիստները, լրատվական միջոցները, ինչ որ հայկականը լան, թուրքականը լան, որը գուզեք լան, հաբացուցեք ձեր ասածները, հաբացուցեք, որ այդպես կա, ասենք թե ամիջապես ինքը ներգրավեցնեք, որ իբր թե եւ գտնակ է ասել դուք ավելացնեք ձեր հարցի մեջ իբր թե բառը, իբր թե Ադրբեջանի ամբողջականության մեջ կա Արցախը, բայց չեք գրնար հաբացուցել, ասենք թե մինա թուրքի խոսքերը չեն, ոչ մեկ լրատվական միջոցները ոչ մեկը չի գրնա միջոցը, չի գրնա ապացուցել, որ Արցախը գտնվի ադգարկավիճակի մեջ։ Եվ այդ օր համար անշուշտ թուրքերը նայեցեք իրականության, նույնիսկ նոյեմբերի 9-ին պաստաթղթերում մեջ երբեք չի նշված, որ Բերձորը պետք է անձնվել Ադրբեջանի։ Նման կետ չկա, որ նախընտրը նշում են 6-րդ կետը։ Նման կետ չի կա։ Բայց Հայաստանի անդրադիտության արևելյան, Երևանյան Հայաստանի իշխանությունները այսօր որոշեցին, որ այդ Բերձորը անձնվի։ Պետք է հասկանանք, ինչ կներգայացներ Բերձորը Արմենիան Հայաստանի համար։ Արմենիան Հայաստանի համար Բերձորը ոչ ճանապարհ մնե, ոչ կորիդոր մնե, ոչ միջանցք մնե։ Բերձորը շրջան մնե։ Բերձորը Հայաստանի հայրենիքի մաս կազմե, եւ պիտի կազմե։ Հիմա դուք տեսակ, որ հիմա արդեն լրատվական միջոցները, մաբական Երևանյան լրատվական միջոցները շատ կտարածեն, որ Բերձորում Ադրբեջանի տոշակը հիմա եւ այն։ Մեր մոտ անընդունելի է, եւ մեր ուզածով չի, իրավանական տեսանկյունն են, նորեն գցեմ, այդպես չի։ Եվ ատորամար մտանք դատական աշխատանքներում մեջ, դատական, որպեսի ապացուցենք հայության եւ ուրիշ բիդություներուն, որ Շուշի Բերձորի հայը բնիկ է առաջին, երկրորդը ինքը գաբրի իր հայրենիքում, եւ երրորդը իր հայրենիքը գտնվի Հայաստանի բիդության մեջ։ Եվ պիտի աշխատենք, պիտի աշխատենք, պիտի գրվենք։ Դուք էլ գիտեք, ինչ իրականության աշխարհը գիտե, ինչպես կատարվեցավ այդ երկրորդ պատերազմը 2020-ից։ Եվ ինչպես Հայաստանի անդրադիտության, նույն Արցախի ռազմավորությունը, ինչպես ոյևի չապով բացեց Ադրբեջանի ճանապարհները։ Մենք տեսանք մեր աչքերով, ասենք թե այնպես չէ, որ չտեսանք, բայց ուրիշ բան կա այստեղ, եւ մենք հասկացանք, որ մենք բոլորս հասկացանք, որ
ատ ռազմավորությունը 30 տարի տևեց, ասենք 1997-ից ի վեր, երբ արդեն Շուշի գունդը ծրվեցին, ան ժամանակին արդեն ադբես կոզոցունը կատարվեցավ, որբեսի թույլանա մեր զինված ուժերը եւ որբեսի անցնենք այդ վիճակին, որը հիմա գտնվենք։ Ամեն ինչ մտածված է եւ մենք գիտենք եւ արդեն իհեթե գիտեք ինչ կա, իմանալով ինչ մագարտակ անցել ենք առաջին պատերազմի հետո, իմանալով ինչ կատարվեցավ ան ժամանակեն մինչև այսօր, մենք ասկացանք, որ սա ձրակիր ունի։ Եվ այդ ձրակիրի մեջ տարբեր քաղաքական ուժերը կմասնակցեն։ Ներալյալը, այստեղ հարգանք է ասել ներալյալը, որ տարբեր պետությունները օգնեցին Ադրբեջանի, որ անցնի այդ նպատակը։ Այո։ Հիմա արդեն այդ մեծ կոալիցիան հայության ողնաշխարը գործելը անհնար էր։ Կպատկերացնեք, իրականության Արցախյան պատերազմը միջազգային պատերազմ է։ Ոչ միայն ադրբեջանի հայեր, ադրբեջանցիների հայերու դիմաց, միջազգային պատերազմը է հայության դեմ։ Բայց մենք պիտի դիմանանք, այդպես չէ, որ մենք կթողնենք, որ այդպես պիտի շարունակվի։ Մեր հայրենիքն է Արցախը, եւ մեր հայրենիքը պիտի մնա։ Երբեք մենք չենք զիջելու, եւ պիտի օգտվենք եւ աշխատենք բոլոր լեզակները, բոլոր թիվանագիտական հնարավորություններով եւ իրավանական հնարավորություններով մեր իրավունքները վերակայնելու համար։ Ուրիշ ճանապարհն չի կա իրականության։ Պարոն Աբրահամյան, ամբողջապես պարզեր ձեր դիրքորոշումը կապված Արցախի խնդրով, ինչպես նաև այն օրակարգը, որով որ այժմ շարժվում է Արևմտյան Հայաստանը։ Գիտենք, որ շուտով սեպտեմբերի 28-ին դինելու է կոնֆերանս, որը որ կազմակերպվել է կրկին ձեր կողմից։ Մի փոքր կմանրամասնեք։ Այո, այստեղ շատ կարևոր է, այդ ամաժողովը կազմակերպված է Արևմտյան Հայաստանի խորհրդարանի միջոցով, եւ մենք պիտի մեր բոլոր, ասենք մեծ մաս մեր պատգամավորները, որ գտնվին եւ Հայաստան եւ Արևմտյան Հայաստանը, հրավիրեցին մասնակցության։ Եւ այդ կոնֆերանսը 3 օր պիտի տևի, 28-ը, 29-ը, 30-ը։ 28-ը բացմանը պիտի շատ մագարտակով կազմակերպենք, եւ վերջը աշխատանքային կոնֆերանսներ բիդելլան, որովհետեւ արդեն ներգայացնենք մեկ հատ ռեպորտը, մեկ հատ աշխատանքը, որովհետեւ իմանանք Արևմտյան Հայաստանի խորհրդարանը ինչ աշխատանքներ ունի դանելու, ինչ նպատակներ ունի իրականացնելու այս տարվան համար։ Եվ այդ դեսակ այդ մագարտակի համաժողովները մենք պիտի ասենք թե կոնե նվազագույն դարվա մեկ անգամ Երևանում կազմակերպենք, կոնե մեկ անգամ։ Արդեն անշուշտ ես առաջարկեմ, որ անդրադառնանք այդ կոնֆերանսի օրակարգի հետ կապված մեր ժողովներուն ժամանակ, այո։ Այո, մոտ օրերս կրկին ձեզ կհրավիրենք հարցազրույցի եւ ավելի մանրամասն եւ օրակարգի եւ թեմաների վերաբերյալ կխոսենք անպայման։ Բայց ամիջապես հրավիրում եմ ազգային ուժերը, անոնք որ ամեն ինչով պատրաստ են բախվանելու մեր պետության ամբողջականությունը, միանալ, ներգայալ եւ իրենց հարցերալ պատրաստ են, որբեսի այդ համաժողովը, որ նորեն գսեն կազմակերպված է մեր ազգային ժողովի կողմեն, ավելի առուստնա, ավելի ուժեղնա, եթե անշուշտ մենք ունենք հասարակության մտավորականություն, որ անոնքալ ոյևէ չսելու, ոյևէ չապով իրենց մասնակցություն ներգայացնեն։ Անշուշտ մենք գիտենք, որ ունենք շատ մոդիկ ընկերներ, որ բացակայ միջնան, որովհետև
հարակերություններ ունին, գամար է Մելյանաստանը, գամ ուրիշտե, ասկրանի է, մենք չենք ուզեր իրենց ծրագիրները շուշտ պոխել, բայց իմացեք, որ նույնիսկ գրնանք օնլայն, ասենք թե ինտերնետի միջոցով գաբ հաստատելի են ձեր, որպեսզի միջավես իրենց վկայությունը ներկայացնեն աշխարհի հայության։ Այդոր համար պետք ունենք միանալ, պետք ունենք միացնել մեր նպատակները, պետք ունենք շփվել մեզ հետ, պետք ունենք մեր իրական քայլերն ենք, իրական աշխատանքներն ենք, որպեսզի մեր պետության ամբողջականությունը պահպանվի։ Շատ լավ, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։